աչքերից բացի ինչ էր կարամ քեզ տամ, ինչ էր կարա սենց տա, ինչ էր կարա ցույց տա, որ ես լույս տա, դուսը դուս գա մյուսը, դուս գա լույսը, մի հատ բալուսը գցում ատեղից պուլսը, խոսքի սենց կանգնած եմ դուսը, մոմի պես վարվում եմ, քեզ ով ստիպեց մեկը մյուսին հարցնում են, բոզի պես ակցում են, թողում բոմժի պես, մենք էլ թաք ծնում ենք յանի, ով գիտեր որ վերջը հացրում են, յանի հոգիներ մեկ հավատում, մեկ խնդալու դզում են. Մեզ խաբում են նենց բաներ, որ մեկը տենց աներ կմեծարեն, ասում են սենց արեք ոսկ է ծարեր են ստեղցաներ, քեզը տենց արեք խոսկ է պարեր կուլտար ծամերս, մի գրքում կան արձաններ սախ կարացե, բայց կան ձայներ շատ կամացեն ես, դուր ոնց բացեն յու կասան ձեն ես, սուրըմ խորացե դու գորը ձեն լսեմ, մի օրը չեմ լսեմ, մի տես մի տակ ուսեմ, մի տես մի կա ուսեմ, նստի կար ուսեմ, մի ստի կա ուսեմ, պիտի գար ուսեմ, դու զգամ ուզեմ քեզ մոտ մնամ, դու չո ուզվես քեզ թոմը նա ես ջուրը, որ սուսվես ես ալիքների մեջ լսնեմ, հույզեր որ վերցնես քեզ, ինչ ուզես որ վերջը տեսնես, չտխրես տես աղեն բոզի պես, եպ իրանց պետ չես պայի իրանց պես, ես գիտեմ դու շատ ես մատ ու շախ ես մարդ ու չասես մոնք, ես գիտեմ ես հորինել եմ տենց էլ մնալու ես, թող ինձ ասում ես ոչ չէ պատրաստվում եմ, ստե պատրաստուն եմ լիքը տող, մենը քո համար եմ անում սենց դառնում եմ հող, 4-0 մանքի 2-0 1-7 մանքի